Հայաստանում Նիդերլանդների Թագավորության դեսպանատան եւ համայնքների կայուն զարգացման նորարարական լուծումներ հասարակական կազմակերպության համագործակցությամբ Արմավիրի մարզում շարունակվում է առավել արթունավետ voluntary ծառայությունների մատուցում տեղական ինքնակառավարման մարմիններում ծրագիրը այս անգամ այցը նախատեսված է սարդարապատ Հարթաշեն եւ Բագարան համայնքերում ծրագիրի կազմակերպիչների համոզմամբ համայնքերում <th>փոթոնների տեսակավորման տարաների տեղադրումը կնվազեցնի <th>փոթոնների ազդեցությունը շրջակա միջավայրի վրա Տարդարապատ համայնքում տեղադրվել է թափոնների տեսակավորման վերջին 3 տարաները։ Այս տարի մարզի 8 համայնքում տեղադրվել է թափոնների տեսակավորման 26 տարա։ It's important for the Netherlands to establish a comprehensive cooperation that addresses the crisis of climate change. In the year when the despotism was established in Armenia, we considered one of the most important inheritances, the demarkation of these climate changes in the liberated Armenia. At that time, when ISSD was in the middle, we were delighted to have the green liberation and the destruction of the tapons, a pride of the archipelago that was being restored դեսպանատունը այն կարույցներ, որը մեզ աջակցեց իրականացնելու թափոնների կայուն ղառավարում Արմավիրի մարզում եւ սա հայաստանի համար աննախադեպ ծրագիր է քանի որ իրականացվում է 8 համայնքներում և այդ համակերպում տեղադրված են թափոնների տեսակավորման տարաներ, նախատեսված թթի, պլաստիկի, ապակու համար, և մեր քաղաքացիների հնարավորությունն է տեսակավորելու թափոնները։ Հայաստանում Նիդերլանդների թակավորության դեսպանը վստահեցրեց, իրենց առաջիկա պլաներում կա ծրագրի քարտեզի ընդլայնման գաղափարը, եւ որ հոլանդացիների համար շատ կարևոր է կլիմայի փոփոխության դիմակայման համար իրականացվող ցանկացած ծրագիր։ Համայնքերի կայուն զարգացման նորարարական լուծումներ հասարակական գազմակերպության ներկայացուցիչների խոսքով հենց ծրագրերում դերակա համարվող այս խնդիրն առաջնային է այս ծրագրի շրջանակներում նաև նախատեսում են ստեղծել կանաչ խորտներ որոնք աջակցելու են տեղական ինքնակառավարման մարմիններին բնապահպանական որոշումներ կայացնելու գործընթացում խորհուրդներում ընտրված մարտիկ կամավորական հիմունքներով մեր հետ աշխատելու են վերապատրաստում ստանան համապատասխանաբար որտե՞ղ, որտի՞ս ունենան տարբեր մասնագիտական գիտելիքներ բնապահպանական ոլորտներում եւ արդեն համայնքներին աջակցեն ճիշտ կանաչ որոշումներ կայացնելու գործընթացում։ Այսով էս ծրագիրը այնքանով է նպաստավոր, որ մարտիկը տեսնեն պատկերավոր, որ և, կարելի է եւ աղպից ինչ որ օգուտ ստանալ։ Մենք էլ նպատակարար մար են գթել, որ համայնքի Մարտաշատ վայրերում դրվի, որ ավելի շատ մարտիկ տեսնեն, որ որ դա լինի ցուցադրական, ինչ որ նաեւ բացատրական աշխատանք կարելի անվանել որ մարդիկ տեսնեն, հասկանան, որ իրոք աղբը կարելի է տեսակավորված թափել եւ դրանից օգուտներ ստանալ։ Նմանատիպ ծրագրեր նա ազդակ են հասարակությանը, որպեսզի մեր երկրում թափոնն ընկալվի ոչ թե որպես աղբ, այլ որպես ռեսուրս։ Այդ ժամանակ արդեն վերամշակման արդյունավետությունը շոշափելի կլինի։ Հասմիկ Վահրադյան, Գևոր Կアントոնյան, Արմալուր։